Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին կմասնակցի 8 կուսակցություն 326 թեկնածուներով, ընտրողները կքվյարկեն կուսակցության համար, որը գլխավորող գործիչն էլ կզբաղեցնի քաղաքապետի պաշտոնը։ Կուսակցության դեմ եք նշումը կատարում, բայց ձայնը տալիս եք տվյալ թեկնածուին, ում ուզում եք տեսնել համայնքի ղեկավար։ Վանաձորի ընտրություններում Բարգավաճ Հայաստանի ցուցակը գլխավորում է Այծեմ Նիկոհանյանը, Լուսավոր Հայաստանի Քրիստ Մարուկյանը, Հակի առաջին համարը Ռուբեն Ոսկանյանն է, համախմբում կուսակցության թեկնածուն Վահան Ղույումչյանն է, հայկական վերածնունդի ցուցակը գլխավորում է Արկադի Փելեշյանը, Հայաստանի Հանրապետական կուսակցության թեկնածուն Մամիկոն Ասլանյանն է, Հայ Հեղափոխական Դաշնակցության թեկնածուն Նելսոն Մամուլյանը, քաղաքացիական պայմանագրի ցուցակը գլխավորում է Արամ Խաչատրյանը, 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով նախապատրաստական աշխատանքները արդեն սկսվել են։ Ընտրատարածքային հանձնաժողովը արդեն 15 օր է աշխատում է, որևէ խնդիր կազմակերպչական առումով մենք չունենք, ձևավորվել են տեղամասերը, ուրեմն տեղամասային կենտրոնները, ցուցակները լրիվ հրապարակված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, ուրեմն ընդունել ենք հայտերը, ետ եղել են թերություններ, բաստողումներ, կուսակցություններ, ետ աշխատել ենք, ամեն ինչ վերածվել է, սեպտեմբերի 9-ից կսկսվի քարոշչությունը, մինչև սեպտեմբերի 30-ը։ Վանաձորից բացի հոկտեմբերի 2-ին թիմ ընտրություններ են սպասվում Լոռու մարզի ևս 88 համայնքում, Ստեփանավան և Տաշիր քաղաքներում նույնպես համայնքապետ կընտրեն։ Ստեփանավանում թեկնածությունն առայժմ առաջադրել է միայն գործող քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը, Տաշիրում Էդգար Արշակյանը։ Սարգիս Գոքորյան, Արենավաքյան, Մոլորակ։